Շաբաթվա ավարտին կարիք կա ամփոփել, թե ինչ արդյունքներ են գրանցվել, ինչպիսի ջանքերի արդյունք։ Այս շաբաթ հայտնի դարձավ, որ դեկտեմբերի 7-ին Բրյուսելում սպասվող Փաշինյան-Ալիև հանդիպում տեղի չի ունենալու։ Այդ հանդիպման տապալման մասին նախ հայտնեց Պակտի բռնապետ Ալիևը, պատճառաբանելով, թե հայկական կողմը փոխել է սովորական ֆորմատն ու պնդել, որ հանդիպմանը պետք է մասնակցի նաև Ֆրանսիայի նախագահ Մակրոնը։ Նման դասավորվածությանը Ալիևը պատրաստ չէր, քանի որ չէր կարող մի սեղանի շուրջ հանդուրժել Մակրոնին, մեկին, որ իրենց չի պահում Պուտինի պես ու առաջնորդվում է գոնե թե որոշակի անաչառության, իհարկե անկողմնակալության։ Մինչդեռ Ալիևին բանակցային սեղանի շուրջ մշտապես անհրաժեշտ են այնպիսի դիմախոսներ, որոնց հեշտությամբ կարելի է կաշառել, համոզել, սպառնալ, առևտուրանել և այլն, իսկ Մակրոնն այդպիսին ըստ էության չէ։ Եվ Ալիևի նման խաղերին չի տրվում ու հարցերը դնում է հստակ ու ուղիղ, ինչպես օրինակ Ֆրանսիայի ազգային ժողովը, հետևելով սենատի օրինակին, ևս մի բանաձև ընդունեց, որը կոշտ ազդակեր Բաքվի բռնապետին։ Սրանից էլ ներսրտած Ալիևը հրաժարվեց գնալ Բրյուսել։ Սակայն ինչու Հայաստանը պնդեց, որ ֆորմատը պիտի լինի քառակողմ, ինչպես Պրագայում, ոչ թե երրակողմ, ինչպես դրանից առաջ Բրյուսելում էր տեղի ունենում։ Չէ՞ որ ավելի լավ է գոնե թե երրակողմ ֆորմատով հանդիպել Ալիևին ու փորձել զսպել նրա պատերազմական ախորժակը, քան անել ամեն ինչ նրան գազազեսնելու համար։ Ամեն բան այդքան էլ պարզունակ չի։ Ամենայն հավանականությամբ դրա համար կար մի քանի պատճառ։ Նախ Ֆրանսիայի արտաքին քաղաքականության կոշտացման գործոնն է, որի ուղղություններից մեկն էլ հարավային Կովկասն է, որտեղ Ֆրանսիան, որպես նախկին կայսրություն, ուզում է արմատավորվել ու ձևավորել շահ, իդեպ Հայաստանի միջոցով։ Միամիտ կլիներ կարծել, որ Փաշինյանն առանց Մակրոնի թույլտվության է պնդել քարակողմ ֆորմատի կայացման վրա։ Մակրոնն այժմ Ֆրանսիան փորձում է վերադարձնել աշխարհակաղակական գործընթացների մեջ, քանի որ Գերմանիայում Անգելա Մերկելի կառավարման տարիներին Ֆրանսիան մշտապես եղել է երկրորդ ջութակ Եվրամիությունում, մինչդեռ Օլաֆ Շոլցի գալուց հետո Մակրոնը հնարավորություն ստացավ դուրս գալ գերմանական ստվերից ու ստանձնել Եվրոպայի հիմնական քաղաքական տերության դերը։ Այդ նույն կարգավիճակին հասնելու համար էլ Մակրոնը ակտիվ միջնորդում էր նաև ուկրաինական ճակատում, մեկ զանգահարելով Պուտինին, մեկ բանակցելով Զելենսկիի հետ և այլն։ Հիմա էլ Մակրոնը հավակնում է վերադառնալ մերձավոր արևել, սկսելով դրա ծայրամասից, հայկական լեռնաշխարից, որտեղ Ֆրանսիայի համար կա մեկ շատ հավատարիմ պետություն՝ Հայաստանի Հանրապետությունը։ Մակրոնը նոր է մեկնարկել իր պաշտոնավարման երկրորդ ժամկետը, հետևապես ունի ահագին ժամանակ Ֆրանսիան աշխարհակաղակական ռելսի վրա տեղավորելու համար։ Այլ հարց է, թե որքան ակտիվ ու առանց տուրբուլենտության պաշտոնական Փարիզը կընթանա այդ ռելսերով, հաշվի առնելով, որ այդ ճանապարհին, գոնե թե այստեղ, նրա առջև կանգնում են բազմաթիվ այլ, բնավել ոչ դեմոկրատական երկրներ, ինչպիսին է օրինակ Թուրքիան։ Եվ պետք չի մոռանալ, որ հայկական հարցերը պատմության տարբեր փուլերում ու տարբեր պետություններ օգտագործել են բացառապես սեփական շահեր սպասարկելու համար, և սա ևս օրինաչափ է։ Զորինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից ցեղասպանության ընդունման հանգամանքը, որը շատ կարծես պատահականորեն համանկավ Թուրքիայի կողմից ռուսական S-400 համակարգերի գնման հետ։ Այդ փուլում Ամերիկայի Միացյալ Նահանգները առիթ ու հարմար պահ գտավ Անկարային ցուցադրելու, որ տարածաշրջանում ինքը ունի բազմաթիվ լծակներ Թուրքերին ճնշելու համար, ու այդ լծակներից մեկը հայկական հարցն է։ Ինչևէ, դառնալով Ֆրանսիային ու ազգային ժողովի կողմից ընդունված բանաձևի, Ֆրանսիան այժմ պարզապես գործիքներ է կուտակում հետագայում տարածաշրջանային տերությունների հետ համապատասխան գործիքակազմով զրուցելու համար, զրուցել չակերտների մեջ։ Այդ գործիքները վերաբերում են մեկ Հայաստանին, մեկ Արցախին, հակամարտությանն ու դեմոկրատիային։ Ժամանակից Մակրոնը դիվանագիտական զինանոցով է նստելու սակարկումների սեղանի շուրջ, փորձելով ստանալ սեփական օգուտներն ու իհարկե չմոռանալ Հայաստանի մասին։ Երբ օրինակ ազգային ժողովի բանաձևում խոսվում է Հայաստանին ռազմական կարողությունների բարելավման մասին, կարիք կա հաշվի առնել, որ այդ ռազմական կարողությունները բարելավելու են հենց ֆրանսիական մոդելով, ֆրանսիական ռազմական ավանդույթների սկզբունքներով ու մեթոդաբանությամբ, հետևապես, ինչպես նախկինում Ռուսաստանի Դաշնությունն էր Հայաստանում փորձում ստանալ ռուսական բանակի մի փոքր մոդել, այնպես էլ Ֆրանսիան է փորձելու նման մոդել կերտել հայկական զինված ուժերի համար, եթե այդ համագործակցությունը պաշտոնական Երևանի և Փարիզի մեջ ի վերջո տեղի ունենա։ Եվ ողջունելին հենց սա է, քանի որ ինչպես բազմիցս նշել եմ, օտարները չեն գալու մեր հողը պաշտպանելու,
Ֆրանսիայի լեգիոններն էլ չեն գալու փոխարինելու ռուսներին հայ-թուրքական, հայ-իրանական սահմանագծերին, ավելին, նրանք չեն գալու եւ կանգնելու Արցախում։ Առավելագույնը, ինչ մենք կարող ենք ստանալ Ֆրանսիայից, դա ռազմական կրթությունն ու գիտությունն է։ Մեր զինված ուժերին վերապատրաստումն արևմտյան տարբերակով ինչից հետո, որքան էլ մենք զենքի սով ունենանք, միևնույնն է, կունենանք ամենաառանցքայինը՝ նորագույն գիտելիք պաշտպանելու հայրենի սահմանները, պայքարելու Արցախի համար։ Ֆրանսիան ապացուցում է, որ ինքը ոչ թե խոսքով, այլ գործով է ունակ աջակցել ու սպասարկել Հայաստանի արտաքին քաղաքականությունը, բայց արդյոք մենք էլ պիտի կարծենք, թե Ֆրանսիայի նման դիրքորոշմամբ մեր բոլոր օրհասական հարցերը լուծվելու են։ Իհարկե ոչ։ Մենք պիտի գիտակցենք, որ չենք կարող այլևս լինել ինչ որ մի երկրի պրոտեկտորատի տակ գտնվող պետություն։ Մենք իրավունք չունենք այլևս հովանավորներ փնտրել, քանի որ մի այդպիսի հովանավորել ունեինք իդեմ Մոսկվայի, Ռուսաստանի Դաշնության, որն ուղղակի վարվեց մեզ հետ այնպես, ինչպես այդ պահին իր շահերին էին, ինչպես այդ պահին իր շահերն էին թելադրում։ Մենք պրոտեկտորատ չենք, այլ ինքնիշխան, անկախ հանրապետություն, որի միակ ու անբեկանելի հովանավորը պիտի լինի Հայաստանի Հանրապետության ազգային բանակն ու մեր զինված ուժերը։ Հետևապես, ում հետ էլ փորձենք բարեկամանալ, դաշնակցել, կարծում եմ, մեր առաջնային հարցը պիտի լինի հետևյալը. արդյոք այս տերության հետ կամ այդ տերության հետ բարեկամություն անելով մեր բանակը կհզորանա։ Եթե այո, ապա դաշնակցել պետք է աներկբա, եթե ոչ, բարեկամությունը նման է լինելու ռուսական չակերտավոր բարեկամությանը, որը կա միայն երկրի ղեկավարների պաթետիկ խոսքում, բայց ոչ մի դեպքում իրական գործում։